շնորհակալ եմ ներկայացնելու համար։ Որպեսի ես ցանկանայի, որպեսի հավատամ հոգևորության գործունեությունը բխեցնենք ընդհանրապես եկեցու գործունեությունից և մասնավորապես գալիք տոնվա, վաղվա տոնվա, Սուրբ Աստվածածնի տոնի բովանդակությունից։ Գիտեք, որ վաղը Աննայի, Մարիամ Աստվածածնի մայրիկի հղացման տոնն է Սուրբ Աստվածածնի։ Եվ մենք հայտարարություն ենք կատարել, որ և դա բխում է մեր եկեղեցու լայցուցիկ տրամաբանությունից, որ վաղվա տոնը, դեկտեմբերի 9-ի Աստվածածնին վերաբերող տոնը, Աստվածածնի տարեվերջան տոնն է, Սուրբ Մարիամ Աստվածածնի վերաբերող 7 տոներ ունի հայ եկեղեցին, որից վերջինը Աննայի Սուրբ Աստվածածնով հղացման տոնն է։ Եվ Աննան և Հովակիմը ամուսիններ էին, և նրանք սերում էին թագավորական և քահանայական ընտանիքներից։ Հովակիմը Հուդայի ցեղից էր, թագավորական ցեղից էր, իսկ Աննան Ղևիի ցեղից էր, քահանայական ցեղից էր։ Եվ քանի որ Քրիստոս հոգևոր թագավորության և քահանագործության թագավոր և քահանա պիտի համարվել, և ես տրամաբանությամբ է, որ նրանց ամուսնությունից պիտի ծնվեր Մարիամը, որի իր որովանին պիտի կրեր հոգևոր թագավորին և քահանային իր որովանին պիտի կրեր։ Նրանք ամուր էին, Հովակիմն ու Աննան ամուր էին, զավակներ չունեին, և նրանց աղոթքի արդյունքում ունեն մեզ զավակ Սուրբ Մարիամ Աստվածածնի, որը ապագային Քրիստոսի անարատ հղության միջոցով Քրիստոսին լուսաշխարհ դիմելու։ Այժմ հաճախ եկեղեցական տոների մասին, որ մենք խոսում ենք, շատ մարդիկ կան, ովքեր իրենցից հեռավոր հեռու իրականություն են դիտարկում։ Եկեղեցական քրիստոնեական մեր տոները ուղղակիորեն յուրաքանչյուրից հետ առնչություն ունեցող տոներ են, և այն հրաշքները, որոնք ժամանակին Աստվածաշնչյան պատմումներում են ներկայացում, դրանք այսօր էլ աղոթքի արդյունքում կարող են լինել և տեղի են ունենում։ Ես ու քահանայագործության ընթացքին ոչ հեռավոր ապագայում բազմաթիվ ընտանիքներ, որոնք որ բժիշկների ցուցումով անհնար էր, որ զավակներ ունենային, ես կարող եմ թվել որպեսզի բազմաթիվ ընտանիքներ, ովքեր իրենց աղոթքի շնորհիվ ունեցել են զավակներ։ Եվ այս տոնը իմ պատկերացմամբ և իմ զգացողությամբ հետևյալն է, որ աղոթքի արդյունքում մարդու կյանքում բազմաթիվ փոփոխություններ կարող են դրական լինել։ Եվ հավատանք հոգևոր միջին գործունեություն այս պատկերացումների իրավիճակին դրած։ Մեր նպատակն է, որպեսզի ձևավորենք համայնքային կյանք, մարդկանց մեջ զորացնենք հավատքի զգացումը և ներկայություն բացնենք աղոթքը։ Հավատանք հոգևորության մեջ բազմաթիվ ենթակառույցներ կան, և այդ ենթակառույցներից մեկը հավատանք երկչախումն է։ Անշուշտ եկեղեցու առաքելությունը երկել սովորեցնելը չէ, բայց եկեղեցու առաքելությունը երկով մարդուն հավատքին մոտեցնելը, մոտեցնելն է, աղոթքին մոտեցնելն է, և իր միջոցով կարոշչություն, մշակութային և հոգևոր կարոշչություն իրականացնելը։ Եվ մենք ես Աղումով բարեբախտություն ունեցանք ժամանակին 2009 թվականին ստեղծվեց Արարատ հոգևոր միությունը, որը 2013 թվականին վերանվանվեց Հավատանք հոգևոր միություն։ Մենք ունեցել ենք և շարունակում են գործել այդ ենթակառույցները, որոնցից մեկը Հավատանք երկչախումբը։ Հավատանք երկչախումբը մենք բարեբախտություն ունենք ես մեկ անգամ դիասել, որ այսօր ամուր ձեռքերում է Հավատանք հոգևոր միության երաշտական մասով պատասխանատվություն կրելու Լիլիթի Եդիգարյան, ով իրապես շատ կարճ ժամանակաշրջանում, թե նախկինում և թե վերջին շրջանում, շատ կարճ ժամանակաշրջանում երկչախմբի որակը տեսանելիորեն բարձր աստիճանի դրույթ։ Ես կանխավ ուզում շնորհավորել ձեզ գալիք տոնվա առիթով, և միջոցով ձեզ այն անձերովքի ցանկություն ունենան ամերքի մասնակցելու իրապես լավ ապրումներ, հետևոր զգացումներ կարող են ունենալ։